Դուք ասում եք փողոցային պայքար, այդ անունը մի ասեք կամ ճիշտ ձևակերպում չի եւ այլն, բայց դուք էլ եք պատերազմից հետո փողոցային պայքարի մասնակցում, Փաշինյանի հրաժարականն եք պահանջում, ասում եք Փաշինյան Նիկոլանն է, պատասխան եք տալու։ Դա բողոքի գործողություններ է, որին չի, ես ասում եմ, մի ասեք փողոցային պայքար, որովհետև փողոցայինը դա վատ է հնչում։ Գործողություններին դուք եւս մասնակցել եք, պարոն Նազարյան։ Ասում եմ այդ տերմինը մի, ասում եմ կասկածամտորեն տրամադրված։ Այո, ես ասել եմ, որ պատերազմից հետո, պատերազմ Հերմինեն բրթելով բերեց էս կողմ։ Հա, պատերազմից հետո ես ասել եմ ու գտնում եմ, որ շատ ճիշտ եմ ասել, որ Հայաստանին պետք է նոր իշխանություն։ Իմ ասածներից ես չեմ հրաժարվել, հիմա էլ չեմ հրաժարվում։ Վերադառնալով ձեր Հիմա արդյոք այդ պահանջը չպետք է շարունակվի նաև ձեր կողմից։ Հրաշք տեղի ունեցավ, ժողովուրդը որոշեց, որ մենք այս ներկա պնակից ընտրում ենք այս ներկին։ Հիմա ուրեմն ինչ որ ուրիշ խորքային լուրջ խնդիր կար, չէ՞։ Ժողովուրդին չէր ասում, որ Արցախը ճանաչվելու է Ադրբեջանի կազմում այդ ժամանակ։ Շատ վատ էր անում, իհարկե շատ վատ էր անում։ Ինքը մի անգամ ազգային ժողովում ձեր հարցի պատասխան տվեց, որ ես մտածում եմ այնպես, ինչպես ասենք 99%-ը եւ դա վատ էր։ Հետո ասենք հասկացա, որ դա սխալ է եւ ուղղվեցի։ Ինքը մեղք չունի։ Հիմա ես բանն եմ, կաթողիկոսն եմ։ Ձեր դիտարկմամբ, ձեր դիտարկմամբ։ Կապետն եմ։